հաջորդ մուտքը Expo, և սկզբի համար ուղղակի որպեսի բոլորը հասկանան, թե ինչ նշանակում Expo, ընդհանրապես ինչ նշանակում Expo Շանխայում, այդ ինչ է իրենց ներկայացնում Expo, ինչի համար է արվում Expo, և ինչի համար է արվում այսպես մեծ ու այսպես ճոխ. Դե գիտեք, ընդհանրապես էքսպոները արդեն վաղուց են նման համաշխարհային էքսպոները, նրանք 1900 թվականներից են մոտավորապես մեկնարկել, տարբեր ժամանակահատվածներում, ժամանակաշրջաններում նրանք եղել են տարբեր այսպես գաղափարախոսությամբ, բայց մեծ մասշտաբով դրանք կոնկրետ այս Շանխայի տիպի էքսպոները, սրանք հայեցեկարգերի, երկրների զարգացումներ ցույց տվող, այո, եւ նոր գաղափարներ արտացոլող միջոցառումներ են համաշխարհային մակարդակի, կոնկրետ Շանխայ Expo-ն անցնում է Better City, Better Life որակով, այսինքն լավագույն քաղաք եւ լավագույն բարեկեցիկ կյանք։ Եվ ամեն ինչ նվիրված է ապագայի քաղաքներին, քաղաքի զարգացմանը, այսօրվա տեխնոլոգիաներին քաղաքներում եւ ընդհանրապես մարդու բարգավաճ կյանքը քաղաքում։ Սա Շանխայ Expo-ի գլխավոր գաղափարն էր այսօր։ Ինչպիսին են Հայաստանի մուտքը և ինչպիսին են ընդհանրապես Հայաստանի հայեցակարգը։ Դե իհարկե արդեն երևի բոլորին հայտնի է, որ Հայաստանը հանդես եկավ աշխարհի քաղաք նախագծով։ Սա մի շատ խորը մշակված ծրագիր է, ես այսպես կանվանեմ, անգամ ոչ նախագիծ, այլ ծրագիր, որի բովանդակությունը եւ հիմնական գաղափարը դա ժամանակակից նոր քաղաքակրթական մոդելների քննարկումն էր։ Այսինքն Հայաստանը աշխարհին առաջարկեց քննարկել 21-րդ դարի քաղաքների նոր քաղաքակրթական մոդել որոնելը, մտածելը համատեղ, ոչ թե ամեն երկիր կամ ամեն ազգիրը համար, այլ համատեղ, այսպես աշխարհով, քանի որ Expo-ն շատ հարմար եւ շատ ուրեմն սազական, այսպես ասենք, հա, հարթակ էր այս ամեն ինչի համար, նամանավանդ որ նվիրված էր քաղաքներին։ Եվ մենք առաջարկեցինք այս հայեցակարգը եւ այն արձագանքները, որ այսօր արդեն ունենք, ցույց են տալիս, որ միանշանակ ճիշտ որոշում էր սա, որտեղ Հայաստանը հայտնվեց այն հազվագյուտ երկրների շարքում, որը առաջարկեց Շանխայ Expo-յում լուրջ բովանդակություն։ Բովանդակություն միանշանակ այն թեմայով, որը հենց ինքը իսկ չինացիներն էին հայտարարել, եւ սրա վերաբերյալ մենք ունենք չինական կողմի պաշտոնական հայտարարությունները, նաեւ դիմումը մեր, ուրեմն, պատվիրակությանը, եւ նաեւ ունենք ինտերվյուներ գրած, որը ես հույս ունեմ, որ մեր հանդիսատեսը շատ շուտ կտեսնի եւ կծանոթան այս ամենի հետ։ Գիտեք, նախագծի իրականացումը սկսվեց անցյալ տարի փետրվար ամսվա մեջ, ուրեմն կայացած հայ ճարտարապետների հավաքի ժամանակ, երբ որ ամբողջ աշխարհից մեր հայրենակիցները, ճարտարապետները հավաքվել էին Երևանում եւ համագումար էին անցկացնում, եւ այդտեղ եղավ Հայաստանի վարչապետի ելույթը, որի ընթացքում պարոն վարչապետը հայտարարեց այս կոնցեպտի մասին, այս հայեցակարգի մասին, նաև այս աշխարհի քաղաք նախագծի մասին, եւ այսպես հրավերք հղվեց բոլոր մեր հայրենակիցներին, ճարտարապետներին մասնակցել, ուրեմն, նախագծին։ Մեծ խանդավառություն կար եւ միանգամից, ուրեմն, համագումարից հետո ստեղծվեց Շանխայ Expo-ի հայկական կազմկոմիտեն, հայաստանյան կազմկոմիտեն, որը եւ ստանձնեց այս ամբողջ նախապատրաստական փուլի աշխատանքները, եւ Կազմկոմիտեն շատ սերտ աշխատում էր բոլոր մեր հայ ճարտարապետների հետ, ովքեր ցանկություն հայտնեցին նախագծեն, ակնկալություն առաջացավ Սփյուռքում, այդ մասնագիտական շրջանակներում, եւ մենք այսօր ունենք մոտավորապես 42-45 նախագիծ կայացած արդեն, որը եւ ներկայացնում ենք Expo-յում, այսինքն այն մանրակերտերը, այն հոյասկա, այսպես շատ սիրուն գեղեցիկ մակետները, որը կան մեր տաղավարում, այս ամբողջը մեր Սփյուռքահայ ճարտարապետների նաև աշխատանքի արդյունքն է։ Քանի ճարտարապետ է մասնակցել նախագծին, ովքեր են նրանք, եթե կան հատուկ անուններ։ Գիտեք, հատուկ անուններ, այսպես երևի առանձնացնելը ճիշտ չէ լինի, որտեղ իրանք բոլորն էլ կան շատ երիտասարդներ, ես այսպես կասեմ, կան շատ տարեց եւ փորձ ունեցող ճարտարապետներ,
Նրանք մոտարապես 35 հոգի այսօր արդեն գոյություն ունեն ցուցակի մեջ, այսպես ցուցակումներ արված Ռուսաստանից սկսված, վերջացրած ուրեմն Ֆրանսիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հեռավոր երկրներում ունենք նաև մեր մասնակիցներին, բայց կարևորը գիտեք, այստեղ այն գաղափարն է, որ ուրեմն մի հատ նոր ինչ-որ դաշտ հաղորդ, մի հատ նոր դաշտ ստեղծվեց այս մարդկանց հաղորդակցությունը նորովի պատկերացնելու, նորովի զարգացնելու, Հայաստանի համար մի հատ ինչ-որ կարևոր գործ անելու, նաև մեր ճարտարապետական մտքի թռիչքը ցույց տալու, որովհետև գաղափար կար աշխարհին այսպես ճարտարապետական բրենդ ներկայացնել, հայ ճարտարապետի միտքը, եւ նախկինում եղած, եւ ուրեմն դարերի խորքից բխող, հա, որ մենք սա ինչ որ գիտենք եւ ունենք ցույց տալու, եւ մենք ցույց ենք տալիս Շանխայում այս ամենը, եւ ինչու ոչ հիմա ժամանակակից մեր հայ ճարտարապետական բրենդը այսպես համատեղ ուժերով ներկայացնել աշխարհին, մենք սա արել ենք նախագծի միջոցով նաեւ, եւ մոտակա ժամանակներում ցույց ենք տալու մի շարք շատ կոնկրետ ուրեմն նախագծեր, լուրջ նախագծեր նորից Շանխայում, որը հստակ հենց այդ բրենդի անվան տակ աշխարհին հանդես կգա, այսինքն հարկական ճարտարապետությունը պատկերացնել գործնական բրենդի դաշտում, մենք սա անելու ենք Շանխայում նաև։ Շատ լավ, իսկ մինչ այսօր կա աշխարհի արձագանքը այս նախագծին եւ ինչպեսին մտածում։ Այո, իհարկե աշխարհին արձագանքը կա, որտեվ Հայաստանը դե երևի սա էլ է արդեն հայտնի, ունեցավ բացառիկ հաջողություն, եւ այսօր մենք ունենք օրեկան 22,000 մոտավորապես այցելու, ուրեմն այս թվերը ճշգրտված թվեր են, էլեկտրոնային հաշվիչներ գոյություն ունեն, ֆիքսում են այս ամեն ինչը, եւ ուղղակի ոչ մեկին հայտնի չէր Հայաստանի նման ելույթ միջազգային հարթակներում, նման տիպի ելույթ, եւ սա ասում է դրա մասին, որ այդպիսի հոսք ունենալով իհարկե ոչ բոլորն են միանգամից ընկալում նախագիծը, եւ դժվար կներ պատկերացնել, որ հենց այդքան այդ 20,000 հոգին էլ օրեկան այսպես խորանում են նախագծի բովանդակության մեջ, իհարկե ոչ, բայց առնվազն այդ մարդկանց մի մեծ զանգված, եւ նաեւ մեր արտասահմանյան գործընկերները, ովքեր իրանքել են էքսպոյում մասնակցում, շատ ու շատ բազմաթիվ արձագանքներ ունենք, նաեւ գրանցված, ֆիքսված, բանավոր, որտեղ մարդիկ ասում են, որ այո, Հայաստանը կարողացավ մի նոր բովանդակություն էքսպոյում ուրեմն ներկայացնել, եւ ես այստեղ ուզում եմ մի հատ այսպես հղում անեմ ու ասեմ, որ սա առաջին դեպքն է, երբ որ Հայաստանը արտահանեց ոչ թե ինչ-որ մի կոնկրետ ապրանքատեսակ, այլ արտահանեց բովանդակություն որպես ապրանք այսպեսին, այսինքն մեր էքսպոյում ներկայացված ապրանքը սա բովանդակությունն է եւ միանշանակ դժվար։ Ես ուզում եմ հաջորդ հարցը տալ, մի րոպե ասա թո բանան։ Ընդհանրապես էքսպոյում մյուս տաղավարներում ավելի շատ է ատրակցիոնը եւ ավելի շատ է, այսպես ասած, դիտարժանությունը, քան հայկական տաղավարում։ Հայկական տաղավարում ամեն ինչ ավելի լուրջ է։ Արդյոք դա խանգարում է, օգնում է, կամ կա այցելուների մեջ ընտրություն, թե չկա ընտրություն, այսինքն արդյոք այդ մասին մտածել եք հետո, երբ որ բացվեցին մյուս տաղավարները, թե չէ, գիտեք, ես հասկանում եմ ինչ եք հարցնում, իհարկե կան տաղավարներ, որոնք ընդհանրապես, ինչպես դուք նշեցիք, այսպես ավելի շատ ատրակցիոն են, կան տաղավարներ, շատ տարբեր տաղավարներ կան, այսպես պատասխանենք, հասկանալի է, կան տաղավարներ, որոնք շատ մեծ գումարներ ծախսելով, բայց շատ քիչ բովանդակություն են ներկայացնում, ես կասեի, որ Հայաստանի տաղավարը ոչ թե լուրջ է, այլ մենք ներկայացրել ենք, մենք ունենք էլեկտրոնային մոդուլներ, դուք տեսաք այդ հոյասքանչի ինտերակտիվ էկրանը, այո, որ կար, որի վրա եւ Հայաստանի ամբողջ տեսարաններն են, մեր ռեսպուբլիկայի մասին, երկրի մասին պատմող նյութերն են անվերջ, մեր մշակույթի, բայց նաեւ այսպես երեկոյան ունենք ծրագրեր, ինտերակտիվ ծրագրեր են աշխատում միակ էքսպոյում, որտեղ շատ մեծ զանգված է հավաքվում եւ մարդիկ աշխուժության աստիճանը ուղղակի ես կասեի ոչ մի տաղավարների առջև նման աշխուժություն չի նկատվում, եթե վերցնենք այս տեսանկյունից նայենք, նաև ներսում մենք ունենք էլեկտրոնային մոդուլներ, որոնք որ օրինակ աշխարհի քարտեզ էլեկտրոնային, որտեղ մարդիկ իրանց ուրեմն մոբիլ հեռախոսներով կարողանում են մեսեջներ կարդան եւ ուղարկեն միանգամից, ուրեմն հայտնվելով այդ էկրանների դիմաց։ Մենք ունենք շատ հետաքրքիր վիդեո տեսարժան ուրեմն ռոլիկներ, որոնք որ այս գաղափարն են հաղորդում տաղավարում, անվերջ օրվա մեջ կրկնվում են,
Այսինքն աշխուժությունը տաղավարում եւ նաեւ այո մակետները դուք տեսակ այդ սեղանների վրա վազող տողերը, էլեկտրոնային վազող տողերը, որի վրա նույնպես արտացոլվում է ուրեմն աշխարհում ծավալված քննարկումները նախագծի շուրջ, այս ամբողջը գիտեք շատ աշխուժ է, շատ գեղեցիկ է եւ իհարկե ատրակցիոն չի, բայց մենք չենք էլ ունեցել խնդիր ինչ որ ատրակցիոններով զարմացնելու կամ ինչ որ մի այսպես ուղղակի անվերջ ուրախ ժամանցի մեջ լինելով բավարարվելու։ Մեր խնդիրն էր ցույց տալ մենք ով ենք աշխարհին եւ դա արել ենք մեր 12 դուք տեսակ այդ գեղեցիկ ուրեմ ստելաները խաչքարի տեսքով, որտեղ ճարտարապետական լեզվով արտահայտել ենք ոչ թե ճարտարապետությունը, ոչ թե մշակույթը, այլ ուղղակի այս արարիչ ուժը հայ ազգի, հայ մտավորականի, հայ կերտողի, հայ արվեստագետի դարերից եկած այս ուժը, նաև ժամանակակից ճարտարապետական լեզուն էլ այստեղ օգտագործվել եւ մի հատ եթե հարցնում եք մարդկանց վերաբերմունքը կամ տպավորությունները, ապա կարելի ասել, որ մի գերաշխող բառ կա անգլերեն spiritual, երբ որ մարդիկ մտնում են ու անվերջ այս արտասանում են շունչը պահելով, սա լոկ հոսքեր չեն, բոլորը կարող են գալ տեսնել եւ ուրեմն համոզվել եւ ապացուցվել, որ սա այսպես է։ Մենք շատ երկար աշխատել ենք 2 ամիս համարյա իտալական լրջագույն լավագույն ֆիրմաների հետ, որպեսզի մեր այս արվեստը կարողանանք ցույց տանք լավագույնս, վերջին տեխնոլոգիաներն են օգտագործված լուսավորման։ Այս ամբողջը շատ մեծ աշխատանք է եղել եւ հաջողվել է հասնել այս բնական տպավորությունը, այսպես ասեմ։ Սա մեկ, երկրորդն էլ լուրջը գիտեք որն է, որ կա ուղղակի գաղափար, բայց այդ գաղափարը շատ պարզ է ներկայացվում, շատ մատչելի է ներկայացվում, յուրաքանչյուր հասարակ մարդու համար հասկանալի է ներկայացվում։ Եվ չինացիները հենց այն ազգն են, իրանք իրանց մեջ ունեն այս մեծ մասը, իհարկե ունեն հետաքրքրվելու ունակություն, խորանալու, խորհելու, եւ իրանք շատ լավ արձագանք մենք ունենք բազմաթիվ այսպես հետաքրքրված արդեն համախողներ։ Մենք հիմա սկսում ենք աշխարհի քաղաքի քաղաքացիության այս գաղափարը սիմվոլիկ տեսքով առայժմ, եւ հիմա Շանխայում սկսվում է այս ընթացքը Հայաստանի տաղավարում, որ իրանք կարող են գալ եւ դառնալ այս առաջի քաղաքացիները աշխարհի քաղաքի։ Այսինքն սա շատ ամեն ինչը հետաքրքրված է արված, այնպես է, որ այդ լուրջ բովանդակությունը լինի մատչելի ընկալումով։ Ես կուզեի նաև խոսեիք ֆրանսական ընկերության հետ համագործակցության մասին, այդ ինտերակտիվ նոր տեխնոլոգիաների վերաբերյալ, որովհետև կարծում շատ հետաքրքիր է եւ նորություն է։ Այո, գիտեք, այո, սա շատ կարևոր է, իրոք կարևոր է, որովհետև սա լրջագույն ֆրանսիական ընկերությունն է, որը որ Lecoup ընկերությունը, որը որ արդեն շատ վաղուց զբաղվում է այս Living Art, Living Design այս միջավայրը զարգացնելով, բացառիկ ընկերություններից է աշխարհում, եւ այս մասնագետները աշխարհով հայտնի մասնագետներ են, ովքեր այդտեղ աշխատում են։ Մենք շատ հաջողված ընկեր, այսպես գործընկերություն ստացվեց իրենց հետ անել, եւ սա նրա համար էր, որ մենք առաջարկել էինք աշխարհի քաղաքը բովանդակություն ինչպես պլատֆորմ, եւ այս պլատֆորմը կարողանում է իր վրա բերել նոր բովանդակություններ, մագնիսիպես կլանել այն նոր զարգացումները, որ այսօր աշխարհում կան, եւ այս ֆրանսիական համագործակցությունը հենց վառ ապացույցն է այս նոր բովանդակության, այո, որտեղ Living Art-ի, Living Design-ի զարգացումները աշխարհում դեռ նոր սկսվում է, բայց մենք հիմա արդեն ունենք նախնական պայմանավորվածություն Հայաստանում դպրոց հիմնելու, եւ դա կարելի մինչեւ Expo-ի ավարտը։ Սա Հայաստանի համար շատ կարեւոր է, որովհետեւ սա նոր մասնագիտություններ է, սա մեր երիտասարդությանը նոր հնարավորություններ է, մեր զարգացած երիտասարդությանը, մեր այն սերունդը, որը հիմա սովորում է ավարտելու եւ հետո աշխատատեղ փնտրելու լուրջ աշխատանքով, մտավորական աշխատանքով զբաղվելու հնարավորությունները շատ անհրաժեշտ են։ Եվ այս տեսակետից ֆրանսիական այդ ընկերության հետ համագործակցությունը սկսվելով Expo-ում հիմա արդեն տեղափոխվել է Հայաստան։ Մենք մայիսի վերջում Քաֆեժյան կենտրոնում արեցինք մի շնորհանդես, որտեղ ցույց տվեցինք Expo-ում ներկայացվող աշխատանքները, նաև նոր աշխատանքները արդեն երևանցիներին։ Իհարկե, կենտրոնի հնարավորությունները այնպես չէր, որ լայն զանգվածներ ծանոթանային, բայց մենք շատ շուտով դա կանենք եւ Երևանում եւ Գյումրիում, որտեղ հիմա մշակվում է ծրագիրը Գյումրի քաղաքում էլ էս ամեն ինչը զարգացնել, այո։ Եվ սա գիտեք, սա կոնկրետ այն արդյունքներն են, որ դեռ Expo-ն չի ավարտվել, բայց մենք այսօր ունենք եւ զարգացումներն էլ ակնկալում ենք, շատ շատ լուրջ զարգացումներ։ Գաղափարները լավն են եւ իրականանում են։ Ինչ է կարծում իրականանը, այս գաղափարը իրականանը, այս ծրագիրը
որտեղ կլինի աշխարհի քաղաքը, ինչպիսին կլինի։ Ես որպես ավարտական խոսք այս կարճ մեր հարցազրույցի պատասխան եմ ձեզ այսպես. Գիտեք, աշխարհի քաղաքը նախագիծը, սա իհարկե ճարտարապետական հիմք ունենալով եւ նաեւ նպատակ ունենալով երբևիցե կառուցվել Հայաստանի հողում, բայց սա կոմունիկացիոն նախագիծ է։ Սա նախագիծ է, որը հնարավորություն է տալիս Հայաստանին նման միջազգային հարթակներում մտնել լրջագույն, ուրեմն հաղորդակցման մեջ աշխարհում երկրների հետ տարբեր, եւ ամենակարևորը, նորից կրկնում եմ, առաջարկել նոր գաղափարներ, նոր գաղափարախոսություն, նոր դիրքերից աշխարհին ասելիք ունեցող երկրի իմիջ ձեռք բերել։ Մենք սա արել ենք, սա հաջողվել է, եւ այսօր այս նախագիծը դիտարկվում է այսպես նոր էներգիաների, նոր նախագծային զարգացումների, ես ասացի ֆրանսիացիների մասին, բայց մենք ունենք այսօր նաև լուրջ զարգացումներ լավագույն աշխարհի համասարանների հետ, ուրեմն քննարկումների մեջ, ինչպեսին է Ստենֆորդը, ինչպեսին է Հարվարդի համասարանը։ Մենք հենց հիմա գտնվում ենք իրանց այդ բանակցությունների մեջ, եւ մշակվում է օրինակ մտքերի քաղաք նախագիծը, որը ծնունդ է առել այս աշխարհի քաղաք պլատֆորմից, եւ որի իմաստը նա է, որ լուրջ քննարկումներ այս անգամ արդեն աշխարհի լավագույն գիտնականների հետ, համաշխարհային համբավ ունեցող գիտնականների հետ, ծավալել այդ քննարկումները, այո, Հայաստանի այս պլատֆորմի վրա նոր միտք, նոր գիտելիք, միասին մտածելու գաղափարախոսությունը ներդնել։ Եվ այսօր հիմա ես չեմ ուզում իհարկե այսպես նախորոք սկսել դրա մասին խոսել, ժամանակը կլինի երևի այս ամեն ինչը հայտնի կդառնա, բայց մենք հիմա լուրջ աշխատում ենք այս ուղղությամբ, եւ այս ամբողջը էլի աշխարհի քաղաք նախագիծն է։ Այսինքն, սա մի ունիկալ ուղակի պլատֆորմ է այսօր արդեն դարձել, կոմունիկացիոն պլատֆորմ, դրա համար մենք ասում ենք, որ այս նախագիծը սա կոմունիկացիոն նախագիծ է։ Սա այն է, որ Հայաստանը բերելու նոր զարգացումներ, նոր աշխատատեղեր, մարդկանց տալու է նոր հնարավորություններ, ոչ թե ինչ-որ մի 10 տարի հետո կամ 100 տարի հետո կամ 20 տարի, այլ հիմա